Կան խարգելում, հայտնաբերում, բուժում, չարորակ գոյատությունների դեմ Հայաստանի առողջապահական համակարգի պայքարի բանաձևն է։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրը Ֆանարջանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնում անցկացվող հայկական ուռուցքաբանական երրորդ կոնգրեսին հայտարարում է. Նպատակ ունեն հասնել բուժման այն արդյունքին, որ քաղցկեղը դատավճիռ չլինի։ Դրա լուծումը ապահովագրության համակարգն է, որը ես մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ այս շաբաթ ընդունվեց կառավարության կողմից, եւ այս առաջիկա տարիների ընթացքում մենք ներդնելով ապահովագրական համակարգը իսկապես պետք է հասնենք նրան, որ քաղաքացին նախ հակված լինի ժամանակին դիմելու գանգատների դեպքում եւ մենք ունենանք վաղ հայտնաբերում եւ շատ ավելի մատչելի ծախս արդյունավետ միջոցներով ավելի առողջացումների թիվը մեծ լինի մեր երկրում։ Շուրջ 300 պատվիրակ Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից, Եվրոպայից հայ գործընկերների հետ քննարկում է քաղցկեղի բուժման նոր մեթոդները, մոտեցումներն ու ձեռքբերումները։ Ինչպես աշխարհում, այնպես էլ Հայաստանում թոքի քաղցկեղի դեպքերն աճման միտում ունեն։ Բժիշկները հորդորում են չսպասել դանակը ոսկորին հասնի, հիվանդության 3-4 ստադիայում հրաշքներ հազվադեպ են լինում։ Ամբողջ աշխարհում էլ բավականին լուրջ թվերի վրա է թոքի քաղցկեղը, երկրորդ տեղը մեզ մոտ գրավում է կրծքագեղձի քաղցկեղը։ Վաղ հայտնաբերման ժամանակ ընդունում է մինչև ընդհանրապես առողջացում։ Հայաստանում այս պահին չարորակ գոյացությունների վիրահատությունները ամբողջությամբ պետպատվերով են իրականացվում։ 2019-ից անվճար է նաև առաջինից երրորդ փուլերում հայտնաբերված կրծքագեղձի քաղցկեղի նախա և հետ վիրահատական թիրախային թերապիան։ Դեղորայքի մեծ մասը կա Հայաստանում, վստահեցնում է բաժանմունքի ղեկավարը։ Եթե հիվանդը համապատասխանում է ծրագրի պայմաններին, ապա պետության կողմից հիվանդը ապահովվում է 1 տարվա դեղորայքի անհրաժեշտությունով։ Իսկ 1 տարվա անհրաժեշտությունը դա մոտ 17 ներարկում է։ Քիմիաթերապիայից հետո մազաթափության պատճառով կանայք հաճախ հրաժարվում են բուժման այս մեթոդից։ Գլխամաշկի սառեցման սարքը մոտ 80%-ով նվազեցնում է մազաթափության ռիսկը։ 2023-ին քաղցկեղի դեմ պայքարին կմիանա նաև ճառագայթային կենտրոնը։ Հայկ Նավասարդյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։